2018-ին Pasadena Levitt Pavilion-ում հայ երաժշտությունը համաշխարհային արվեստ խորագրի շրջանակում ներկայացրեց Gor Mkhitaryan-ը իր նվագախմբի հետ։ 60-ի համերգները այստեղ ընթանում են ամառվա ողջ ընթացքում, ընդհանուր 50 համերգ։ Ամառային շարքը կազմվում է ընդգրկելով տարբեր խավի, հասակի ազգության մարդկանց հետաքրքրությունները։ Սա զվարճանքի առանձնահատուկ վայր է, որ կարող ես այցելել ընտանիքով, ընթրիքի զամբյուղով, տեղավորվել խոտերի մեջ և վայելել երեկոն։ Այս կազմակերպությունը non-profit organization է, հասարակական կազմակերպություն, որի ոնց ասեմ, mission-ը, նպատակն է, որ երաժշտության միջոցով միացնել Pasadena-ի եւ ընդհանուր Los Angeles-ի ժողովրդին, եւ այս դեպքում իրանք ուզում էին, որ հայ երաժիշտ հրավիրել, որտեղ անպայման ուզում էին, որ հայ գաղութին հրավիրել այս գեղեցիկ այգին։ Gor Mkhitaryan-ը փորձում է վերածնել մեզ հասած ժողովրդական երաժշտությունը։ Ուրախ է, որ այն կարողանում են լսել երիտասարդները։ Իստեղծագործությունը բնութագրելու համար ընտրում է ալտերնատիվ ֆոլք կամ անդերգրաունդ երաժշտություն հասկացողությունները։ Լսելու համար դյուրին և ծանոթ երաժշտությունը յուրահատուկ մեկնաբանությունը ձևավորում են Gor Mkhitaryan-ի ոճը։ Ես շատ կսիրեմ Gor-ին մյուզիկը, որովհետև շատ, ասանք, քեղեցիկ է, հանդարտ է, և շատ ուրախ եմ, որ իմ քաղաքը եկած է այսօր Pasadena, և ամերիկացիներուն կցցնե Gor հայկական երգերը, ինչ քեղեցիկ են, և միայն հայերը չէ, բայց օդարներն ա շատ կվայելեն Gor աս։ Հոյակապ անձնավորություն և երգիչ և երաժշտությունը, որ մենք ընտանյոք, ամենա մեր փոքրիկից մինչև մեր մեծը շատ ենք սիրում ենք Gor Mkhitaryan-ը։ Երաժշտությունը, հինը և նորը միացնելը, խառնել շատ հաճելի։ Շատ զարմանալի է, որ այսքան ժողովուրդ կա, և գարձեմ փածոտյա ըլալուն պատճառն է։ Երևակայեցեք, շատ մարդիկ Gor-ը կսիրեն, բայց շատ ժողովուրդ կա, և խառն են ամերիկացի և հայ։ Ուրեմն գարձեմ, մենք ավելի փածոտյա համերգներ պետք է ունենանք։ Gor Mkhitaryan-ի նվագախմբում մեզ ծանոթ անուններ են՝ Ջիվան Գասպարյան կրտսեր, Արադա Բանջյան, Ջեյդին, Անդու Հարությունյան, Սաշա Քրքաշյան, Վարուժան Հովակիմյան։ Այդ երկրում հայ երաժշտությունը և արվեստը ձևավորվում են մեր համայնքի շրջանակներում, անկախ և ինքնուրույն։ Սա օգնում է պահպանելու ազգային յուրահատկությունները և զերծպահող մտարամոտություններից, սակայն հանրային այս օրինակ շփումները և ելույթները միայն սպասելի են և ողջունելի։ Անիտ Հատևոսյան, Վարդան Իսմայիլյան, Հորիզոն հեռուստաընկերություն։